ներկայում ունենք այն, որ շատ լուրջ խնդիրներ կա սրտի հետ կապված, որի համար ես ամենօրյա քրտնաջան պայքարի մեջ եմ, եւ այն, որ ես կարող եմ թեկուզ շատ-շատ քանակի դեղահաբեր ընդունել եւ օրվա ընթացքում լինեն ժամեր, որ ես շատ վատ ինքնազգացողություն ունեմ, բայց դա ինձ երբեք ու երբեք չի ընկճում, չի կոտրում եւ չի ստիպում, որպեսզի ես մտնեմ այդ հիվանդի դերի մեջ եւ ինձ համարեմ զոհ այս կյանքում ու սկսեմ ապրել այդ հոգեվիճակով եւ այդ, այսպես ասած, կարգավիճակում ամենևին։ Եթե ինձ տեսնում եք, ես ամեն անգամ ջանում եմ տանից դուրս գալ այնպես, որ այնպես չլինի, հա, որ իմ ճակատին գրված է, որ ես ունեմ լուրջ առողջական խնդիրներ։ Ամենևին դա իմն է, դա իմ խնդիրն է, դա իմ ամենօրյա ցավն ու տառապանքն ու պայքարն է, որը որ բացառապես իմն է, ես որևէ մեկի պարանոցին այն չեմ ցանկանում փաթաթել, անգամ թեկուզ տեղեկատվությունը փոխանցելու տեսքով,